քիչ եմ խոսում եւ մակդիրներով քիչ պիտի սկսեմ երկու բարով Ձագ Նիգոլ Միլան Քունդերան չեխ ֆրանսացի գրողը ով խոսեց հիշողության ձագի մասին ինչպես Դաժան մարդիկ, ինչպես ոճրակորձներ բացում են հիշողության ձագը և խցկում են իրենց մեղքերը այդ ձագի մեջ։ Եվ ցավոք սրտի ամեն անգամ, որ այդ մարդը, ում անունը արդեն դվեցի, ամեն անգամ, որ բացում է բերանը արդակին կամ ներքին լսարանի առջև, խցկում է այդ ձագի մեջ, իր ստեղծած ձագի մեջ հայոց պատմությունը, քաղաքակրթությունը, շահը և ամենակարևորը իրավունքը։ Սկսում մենք մտածում ենք, որ դա անփորձություն է, անմեղություն է, անմեղ սունագություն է, երբ որ ընդդիմադիր էր, դա ինչ-որ իշխանությունը փոխելու պայքարի մաս էր գազմում, բայց հիմա հասկանում եմ, որ դա գանխամտածված է, դա ձրագրի մաս է գազմում, և երբ որ Նիկոլ Փաշինյանը, ձագ Նիկոլը նստում է և ժամերով խոսում է և բացում է այդ ձագը, ինքը խցկում է այդտեղ գիտակցաբար Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, շահերը, իրավունքները և դա վերաբերում է Հանրապետությանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Սփյուռքի և մեր միասնության։ Եվ երբ գիտակցելով և խոստովանելով և հայտարարելով աշխարհով մեկ, որ Արցախի մեր հայրենագիտներին սպառնում է ցեղասպանություն, և իր քայլերով բերում է մեր հայրենագիտներին այդ ամբողջական պաշարում, և այդ մեր հայրենագիտների հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի մաս, և իրենց ուղարկում է Ադրբեջանի ձոցը, ցեղասպան Ադրբեջանի ձոցը բանակցությունների, այդ նույն Ադրբեջանը, որ ասում է ձեզ ոչ մի իրավունք, բացի Ադրբեջանի քաղաքացիություն, ինքը դառնում է ցեղասպանության մեխսագից, գործագից, սա ով չի կարող տեսնել։ Սա ավելի է, քան դավաճանություն, ավելի խորքային է, ավելի համաբարփակ է, և իր նախկին գործընկերը չէ, որ պետք է դա ասի, մեծ ցավով։ Սա չարիք է, որ մեզ այցելել է պատմության խորքից, դեպքերի բերումով, և մենք պիտի թույլ չտանք, որ մի մարդ հիշողության այդ ձագի մեջ խցկի մեր պետությունը, մեր ազգը, մեր ժողովրդին, և ինքը եթե չունի, և պարզ է, որ չունի այդ արժանապատվությունը և դղամարդությունը, որ ինքն իրեն դնի այդ ձագը ազգի և պետության և հայրենիքի փոխարեն, կան մարդիկ, որոնք պատրաստ են իր հետ գնան այդտեղ։ Իմը թեթև օրինակ է, երբ փակում է Արցախի ճանապարհը մի տարի առաջ, որ չմասնակցեմ, իմ թորանս գնունքին, հետո Facebook է փակում, հետո Սարդարաբադի ճամփան է
արքելափագում, մեկ ուրիշին քաղաքական բանդարգյալը սարքում, բանդախուցը ծանոթացնում, և ոչ միայն մեկին, այլ մի քանիսին, մեկ ուրիշին չգիտեմ ինչ ծանր պայմանները առաջարկում, որ ինքը մենակ չմնա այդ հիշողության կամ այդ ձագի մեջ. Բայց եթե պետք է գլինեն ընկերներ, որ հանուն հայրենիքի այդ ձագը կմտնեն, եթե ինքը մենակ դա չի կարողանել. Բայց ափսոսում ենք, որ մենք հասել ենք այս վիճակին, որ Արցախին սպասվում է Նախիջևանի ճակատագիրը. Նախիջևանը 110 տարի առաջ, ոչ թե բացարձակ մեծամասնությամբ հայկականներ իր բնակչությամբ, թեև ամբողջովին հայկական օրան է, բայց իր բնակչությամբ համեմատական մեծամասնություն ունեցող տարածք էր. Իսկ հիմա Արցախը օրհասական մեր աչքի առջև, մեր կյանքի օրերին ապրում է շատ քրիտիկական իր կյանքին սպառնացող ահավոր օրեր, և մենք պետք է ցնցենք հայոց և նաև միջազգային հանրային գարձիկը։ Եվ փոխանակ ինքը, ով իր քրբանի մեջ ունի Հայաստանի վարչապետ բիզնես կարդը, վիզիտնի կարդը, փոխանակ ինքը ներկայացնի հայոց դադը, ներկայացնի հայկական գրվանները, իրավունքները, ինքը կարծես թե նստած որպես Ադրբեջանի վարձած վերլուծապան, փորփրում է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական պատմությունը, փորձում է վերհանել այնտեղ դիվանագիտական սխալներ նախորդ շրջաններից, իր նախորդ նախագաններից կամ արտգործնախարարներից, և եղել են այո սխալներ, մի մասը ինքը մատնանշում է, մի մասը կոնտեքստից ինքը հանում է, բայց բոլորը ինքը այնպես, և մի մասը ինքը սելեկտիվ ընդրովի է վերցնում, մյուսը թողնելով ընդհանրապես չարտահայտված, բայց ինքը ունի նպատակ արդարացնելու համար իր քաղաքական որոշումները, արդարացնելու համար իր բարդությունը, իր ղեկավարած բարդությունը պատերազմին, իր պատճառած 5,000 կամ 4,000 կամ 300-800 մահերը ոսկե։